Նամակ Եբրայեցիներին։ Գլուխ առաջին։ Աստված հին ժամանակներում բազում անգամներ ու բազում ձևերով խոսեց մեր հայրերի հետ մարգարեների միջոցով։ Այս վերջին օրերին մեզ հետ խոսեց Որդու միջոցով, որին ամեն ինչի ժառանգ կարգեց և որի միջոցով ստեղծեց նաև դարերը։ Նա է նրա փառքի լույսն ու նրա էության արտահայտումը, որ իր խոսքի զորությամբ ամեն բան կրում է։ Մեր մեղքերի մաքրումը կատարելուց հետո նստեց Աստծու մեծության աջ կողմում, բարձունքներում։ Եվ հրեշտակներից այնքան բարձր դասվեց, որ նրանցից ավելի տարբեր անուն ժառանգեց։ Որովհետև հրեշտակներից որին երբևէ ասաց. «Դու ես իմ որդին, ես այսօր ծնեցի քեզ»։ Եվ դարձյալ. «Ես նրան